որովհետև շուտով քվեարկելու ենք։ Շնորհակալություն, ես կարծում եմ, եթե շարունակենք մի քիչ Տիկին Վարդանյանի առաջարկած թեզը, ոչ թե նշված անձի, այլ նշված անձի պրոդուկտները Հայաստան ներկայացնողների շահերի պաշտպանության մասին այս ամբիոնից նվազագույնը չպետք է խոսենք, որովհետև դա այդքան էլ ճիշտ եւ կորեկտ չէ։ Եվ այս թեման այսքանով կարծում եմ ավարտենք եւ նշենք, որ այո, իրապես ծխելը վնասակար է առողջությանը եւ ծխելը ունի տնտեսական շատ լուրջ վատ հետևանքներ։ Պարոն Թորոսյանը նշեց դրա այսպես ասած ուղակի հետևանքի մասին, երբ որ օրինակ կարող էր այդ գումարը դառնալ առողջ սնունդ կամ օրինակ առողջ ապրելակերպ կամ ենթադրենք գիտելիք, բայց դառնում է մարդու կյանքը վնասի տակ դնող որևէ ապրանք կամ իր, բայց այստեղ կա նաև ուրիշ հարց. Պետությունը տարեկան տասնյակ միլիարդավոր դրամներ է ծախսում այն մարդկանց բուժման համար, ովքեր հիվանդացել են նույն ծխելու հետևանքով։ Եվ եթե նույնիսկ իհարկե ես դա այդ գաղափարը այդքան էլ չեմ ընդունում, բայց թե շատ մերկանտիլ մոտենանք, իմ տնտեսագետ գործընկերները ընդդիմությունից եւ իշխանությունից շատ լավ գիտեն, որ նույնիսկ մարդու կյանքը այսօր փողով են հաշվում։ Իսկ հնայի մեջ նույնիսկ այդպիսի հաշվարկներ են կատարում։ Եվ եթե 5500 մարդու մասին ենք խոսում, դա նույնպես շատ այդպես ասած լուրջ խնդիր է մեզ համար, հա, ես իհարկե ինձ ճիշտ հասկացեք, չեմ ուզում ամեն ինչ փողի վերածել, բայց անգամ դա են այսօր տնտեսագետները արևմտյան փողի վերածել։ Հետևաբար, արգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ այս եւ նմանատիպ հարցերում մենք պետք է ազգային ժողովի ամբյոն առաջին հերթին օգտագործենք, այո, ծխելու դեմ պայքարի վերաբերյալ որոշակի բացատրություններ եւ քարոշչություններ իրականացնելու համար, որովհետեւ դա անում ենք իշահ մեր ժողովրդի, իշահ մեր հայրենակիցների եւ իշահ Հայաստանի Հանրապետության։ Եւ այս առումով նորից կոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին, ընկերներին, ինձ բոլոր դիտող մեր քաղաքացիներին, եթե ծխում են, այսպես ասած ծխելը թողնել։ Շնորհակալություն։ Մխիթար Զաքարյանը հանում է ելույթը, Արմենուի Գյուրեղյան։